Kapalat, işkanlıcan ne kadar çok patas kanat uçun, patas kanat bunları, bete patas kanda bete bolluyan golur herajlara kanda. Kapalılı var. Me doloris, jo. Arapça patasan et, Arapça kapas kanda ne kadar kapalılı, ama kısa. Zafogelen ama ne kadar patas kanda. Այս դեպքում առանձին պաշտոնյաների հրաժարական պահանջելը որքանով է ճիշտ, հա, եւ արդյոք այս ճանապարհով մի քանի պաշտոնյա փոխելը կարող է կառավարության դեմքը փրկել։ Երբ ոչ պաշտոնյա չի փոխվի, այս պահին նրանց փոխվելը ամեն դեպքում հնարավորություն կտա ավելի էֆեկտիվ, ավելի ինտենսիվ պայքարել համավարակի դեմ, քանի որ դա COVID-19-ը նա երկրորդ էտապն է ստացվում, որը ցավոք սրտի անխուսափելի է։ Պարոն Ղազարյան, ինչի հնարավոր չէր, հա, անդիմադիր ճակ, միասնական ճակատ ստեղծել եւ միասնաբար հարցա եւ դա ծրագրերի նպատակների գաղափարների միաձուլում պետքա լինի, որը ցավոք սրտի այս պահի դերությամբ դեռևս չկա, բայց հուսով ենք, որ ժամանակի ընթացքում կապված լինելով նաեւ նրանց կողմնորոշման հետ կապված արևմտամետ ռուսան հետ, հուսով ենք, որ կձևավորի նաեւ այդ ճակատները պայքարի։ Այս դեպքում, երբ առանձին ուժեր են, հա, ակցիաներ հանրավակներ անում, ինչ է ուզում են ամեն մեկը ցույց տա իր ուժը, թե եթե օրակարգերը միևնույնն է, հա, բայց դա ողջունելի է, քանի որ ժողովուրդը արտանանում է թմբիրից երկու տարվա, բայց ամեն դեպքում մենք գտնում ենք, որ լավաուժ քան երբեք եւ որ սա սկիզբնա, սա ձնագնդի նման կարող է աճել եւ վերել համապատասխան ընթացքի։ Այսօր ապավ իհարկե քիչ է, բայց ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը կարող է ավելանալ եւ առաջացնել խնդիրներ իշխանությունների ապիկար կառավարման արդյունքում։ Այդ ամեն ինչը առաջացել է նրանց չկարողանալով ոչ կոմպիտենտ, ոչ պրոֆեսիոնալ ղեկավարների, պաշտոնյաների եւ ավելին ասեմ պատգամավորների եւ ավելին ասեմ արևմտյան համապատասխան ֆոնդերից սպասարկող, նրանց կմահաճուկները սպասարկող ուժերի կողմից իրականացվող քաղաքականության արդյունքում, որոնք այսօր իշխանությունում օրակարգ են ձևավորում եւ իրենց պահանջներն ունեն եւ իրենց խնդիրներ ունեն, որոնք փորձում են առաջ տանել եւ ցավոք սրտի ի տարբերություն մնացած ուժերից, քանի որ մենք չենք կարողանում համախմբել, չնայած դրա համախմբման փորձերը դեռևս չի կատարվել, բայց նրանք համախմբված, ծրագրված ըստ նպատակների նրանք իրենց գործունեությունը ծավալում են, հակառուսական գործունեությունը ծավալում են ու ծավալել են նաև առաջիկայում։ Առաջիկայում կոմունիստական կուսակցությանը որևէ քաղաքական ուժի կողքին կտեսնենք կամ հարավակների ժամանակ։ Դա ուրեմն կոմունիստական կուսակցության իկոնի ղեկավար մարմինն է, կոմունիստական կուսակցությունը մի փոքր ուրիշ ձևով է ղեկավարվում, մենք մեր կունենանք մեր գիրոնները, մեր խորհրդակցությունները, ըստ դրա մենք կշարժվենք, կփորձենք, ոչ թե կփորձենք, կշարժվենք առաջ, քանի որ մեր համար մեկը նպատակը դա ժողովրդի անվտանգությունն է, թե սոցիալական, թե առողջապահական, ժողովրդի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծումն է եւ ընդհանրապես տնտեսության զարգացումը, որը ցավոք սրտես երկու տարվա ընթացքում հայտարարելով հեղափոխություն արձակում ամենաձեւ ոչինչ չի փոխվում, սպասելիքները շատ ավելին են ու ավելի վատ է եղել, ավելի վատացել է իրավիճակը ու ժողովրդի վիճակն էլ է վատացել այս ընթացքում, գնալով ու ավելի վատանում է։ Շնորհակալ եմ շատ։